Ողջույն բարեկամներ, այսօրվա հաղորդումը կրկին ուզում սկսեմ այն նորություններով, որը կապված է Վարդան Ղուկասյանի հետ։ Երևի բոլորդ լսել եք Վարդան Ղուկասյանի ուղերձը, կամ եթե չեք լսել, ես ուղղակի երկու բառով ամփոփեմ, ինչ է փոխանցում Վարդան Ղուկասյանը, որ ինքը լավ է, մեծ հաշվով, շնորհակալ եմ բոլոր աջակիցներին եւ ամենակարևորը մի բանի կարիք ունի, մենակ ինքը, որ եթե մարդ կա կարող է օգնել Ղուկասյանի մորը, ուղղակի այդքան ապահովության առումով, որ ինքը բանտում իրեն ավելի լավ զգա, ավելի ապահով եւ ավելի ինքնավստահ զգա։ Հիմնականում ուղերձը սա էր, որ ինքը հավատում է արդարադատությանը եւ ինքը կոտրված չի եւ շնորհակալություն հայտնում բոլոր մարդկանց, որոնք այս կամ այն ձևով աջակցում են, բայց միակ մտահոգությունը, որ ունի ինքը, բնականաբար, ինչպես ցանկացած զավակ պետք է ունենար, իր մոր մասին է, որը փաստորեն մենակ է այսօր, արդեն 2 շաբաթ է մոտավորապես եւ մի խոսքով մայրը մենակ է, եթե մարդ կա, որ տեղը գիտի եւ հնարավորություն ունի օգնելու Տիկին Սուսաննային, ոնց եմ գտեք ձևեր, կամ եթե չէ գրեք ինձ, ես կարող եմ գտնեմ ձևեր կոնտակտի համար։ Մյուս նորությունը, որ ես ուզում եի ձեզ ներկայացնել, ես տեսա այն ռեպորտաժը, որի համար ձայնագրել էին ինձ, ճիշտ ասած ես չգիտեի ինչ կարգի է լինելու այդ ռեպորտաժը, ես մտածում եի ուղղակի դա Zoom երկխոսություն է լինելու այնտեղի լրագրողի հետ, որը պետքա գնալ ուղղակի այն ֆորմատով, ինչին ես եմ սովոր։ Դե ես այդպես էի պատկերացնում, բայց ինքը գնաց մի քիչ այլ ֆորմատի, որը շատ ավելի տպավորիչ էր եւ ազդեցիկ եւ այստեղ իմ վստահությունը, որ Վարդան Ղուկասյանի գործը վճռվելու է ոչ հայկական կառավարության օգտին, այստեղ շանսերը անհամեմատ մեծանում են։ Ես ուզում եմ նայենք, շատ կարճ ռեպորտաժ են սարքել։ Agents arresting a man in Las Vegas described as a political refugee. Thanks for staying with us at 6:30. I'm Denise Valdez. I'm David Charles. His supporters say he could get ձերբակալվել է մեկը, որը ներկայացնում որպես քաղաքական refugee, փախստական, killed if he's deported back to his home country of Armenia. A2 reporter Joshua Picaro with the story you will see only here on 8. Ասում եմ, պնդում եմ, որ եթե նա վերադառնա իր հայրենիք, նա կսպանվի այնտեղ, հիմա մանրամասները։ A 47-year-old political refugee reported and blogged from his Las Vegas apartment. Joshua-ը ինքն իր արծազույց անցկացնում, ասում է, որ Լաս Վեգասի իր բնակարանում ձերբակալվել է Վարդան Ղուկասյանը։ Up until 2 weeks ago, he is now in an ICE facility in Henderson waiting to see a judge, and his supporters say his case is a matter of life or death. Լավ լսենք, ասում է, սպասում եք դատավարությանը, բայց իր աջակիցներն ասում են, որ իր պարագան մահվան կամ կյանքի հարց է, սովորական դատավարություն չի։ Եթե հանկարծ Վարդան If Mr. Ղուկասյան ends up being in Armenia, his chance of survival decreases to 0. Եվ ես ասում եմ, եթե Վարդան Ղուկասյանը հանկարծ արտահանձնվի Հայաստան, իր ոչ մնալու հավանականությունը մոտ է 0-ին։ Supporters describe Vardhan Ghukasyan as a free speech advocate. He has tens of thousands of followers on social media, but ասում եմ, ներկայացումը իր աջակիցների կողմից որպես ազատ խոսքի, ոնց որ աջակից տարածող, որը հազարավոր, տասնյակ հազարավոր բանը հետևորդներ ունի։ Since his arrest, his voice has gone silent. His supporters Եվ ինչքան այն պահից, որ ինքը ձերբակալված է, փաստորեն իր ձայնը կտրված է, մարդկից զրկված է ինֆորմացիայից։ Իրանք փաստացի վերցրել են այն նկարագրությունը, որ ես հայրենում եմ տվել եւ իրանց վարելով ներկայացնում եմ։ Սա շատ ավելի լավ է եւ ազդեցիկ, քան եթե ասեի ես դա, հա։ Իրանք վերցրել են այն կոնցեպցիան, որը ես ներկայացրել եմ եւ ներկայացնում են որպես իրանց կոնցեպցիա, որը շատ ավելի ազդեցիկ է կարծում եմ։ told me the 47-year-old was inside his apartment with his mom when ICE agents showed up and took him to the Henderson Detention Center. In a statement, an ICE spokesman told me Ghukasyan was arrested by ICE officers February 20th and placed into custody for his immigration proceedings. He entered Մի խոսքով ասում եմ, որ 47-ամյա Վարդան Ղուկասյանը իր տանը ձերբակալվել մոր հետ փետրվարի 19-ին, չէ, փետրվար ամսին 2 շաբաթ առաջ, որը Ամերիկայի Միացյալ Նահանգների մոտ փետրվարի 19-ին 2022 թվականին։
to the United States February 19, 2022, and failed to depart under the terms of his admission. An Armenian newspaper says in 2023, an international arrest warrant was issued, and the Armenian government asked the United States to extradite him. Hukasi Ասում եմ 23 թվականին միջազգային հետախուզումը հայտարարվել Ինտերպոլով եւ հայկական կառավարությունը պահանջել է որ իրեն գտնեն ու վերադարձնեն։ Հետաքրքիր է, չէ՞, ժամանակ Ինտերպոլովի հետախուզության մեջ էր, եթե անօրինական էր գտնում Վարդան Ղուկասյանը, այսինքն լրիվ անօրինական, հա, ինչն էր պատճառը, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները չվերադարձեց, կոպիտ եմ ասում, բայց այդ գործը փակեցին։ Hukasyan was reportedly charged with extortion, cause for violence, and contempt of court. But his supporters say he's being charged for criticizing the Armenian government. Բայց ասում եմ աջակիցներն ասում են, որ նա մեղադրվել է, որովհետև ինքը քննադատում է Հայաստանի կառավարությանը։ Absolutely. No doubt. Hukasyan saw a federal judge on Monday where people held up signs outside the downtown Las Vegas federal courthouse, and they attended his hearing. They say this case is about freedom of speech. Եվ ասում է բոլորը վստահ են, որ այս գործը խոսքի ազատության համար է։ Ես հիմնականում, եթե հիշում եք, անց երեք իմ հաղորդման ժամանակ ասացի, որ այս շեշտադրումը դրել է հենց, այո, հենց խոսքի ազատության համար է ձեռբակալված Վարդան Ղուկասյանը։ Լինելով քաղաքական գործիչ, նա զրկում է ոչ միայն քաղաքական գործունեության, այլ նաև խոսքի եւ քննադատություն իրականացնելու հնարավորությունից, հա։ Any decision it will be made by the judge. If it's against Vardhan Ghukasyan, it's against of Armenian people. Եվ ես ասացի, որ եթե այն դատավորը որոշում կայացնի Վարդան Ղուկասյանի դեմ, դա որոշումը անկախության եւ ազատ խոսքի եւ Հայաստանի ժողովրդի նկատմամբ դեմ է դա։ Who wish to live in independent country. Որը երազում է ապրի ազատ երկրում։ He will see a federal judge this Monday. His supporters say they would advocate for his freedom. Reporting in the newsroom, Joshua Piguero, 8 News Now. Եվ ասում է, որ նա դատը լինելու է երկուշաբթի եւ որոշում Now, կայացվի։ ICE tells us all undocumented immigrants receive legal due process when they're deported. ICE officers carry out removal decisions that are approved by a judge. Եվ երկուշաբթի որոշում կայացնի արդարացվելու է թե դեպորտացիայի ենթարկվելու։ Լավ ռեպորտաժ էր կազմակերպած, ինձ թվում է պատրաստել էին այդ մեդիայի կողմից, ես կարծում եմ, որ դատավորի վրա շատ հստակ տպավորություն պետք է լինի, որ դու պատկերացնում եք, չէ, դատավորները մոտավորապես քանի քեյս են օրական քննում։ Հա, նո էմիգրանտներ են, էմիգրանտներից երևի 0.1%-ի մասին է ընդհանրապես դուրս միտինգ լինում, ել չեմ ասում, որ հա տեղական TV-ն էլ ռեպորտաժ է սարքում դրա մասին։ Ես կարծում եմ, տենց դեպք շատ քիչ է եղել, կոնկրետ այդ քաղաքի այդ դատավորի հետ կապված, որովհետև հասկանում եք, որ էմիգրանտները զանգ սովորական մարդիկ են, որ բադ ապրոստի պատճառով են, հա, իրենց երկրներից փախնում եւ անօրինական մտնում այլ տարածք կամ ասենք մտնում են օրինական, հետո երկար են մնում, քան իրենք կարող են մնային։ Դրանք հիմնականում այն մարդիկ են, որոնք ուղղակի իրենց երկրում ապրելու խնդիրներ են ունենում եւ 1000-ից 1-ի մասին է երևի ասենց ռեպորտաժը կամ 10000-ից 1-ի։ Ես հավատում եմ, որ այս ռեպորտաժը շատ ծանր գործիք է, ոչ թե դատավորի վրա ազդելու, ուղղակի դատավորը երևի կտեսնի, որ այո, այս յուրահատուկ բան է եւ յուրահատուկ մոտեցում է պահանջում, էլի։ Հակառակ դեպքում այսքան ուշադրություն այս գործի նկատմամբ չի լինի, մանավանդ եթե խոսքը վերաբերվում է խոսքի ազատությանը, այսինքն Վարդան Ղուկասյանը մարդ չի սպանել, Վարդան Ղուկասյանը գողություն չի արել, իրան ոչ մի վատ բան, ինքը տեղական ինչ որ felony է կոչվում, ասենք ծանր հանցագործություն չի արել, կամ դա կապված է վիզա ռեժիմի խախտման հետ, կամ չգիտեմ, ես այդ գործի մանրամասները չգիտեմ, բայց հաստատ, ասենք կրիմինալ բան չի իր գործը, էլի կրիմինալ կես չի, եւ սա կարծում եմ հնարավոր է, մեծ հավանականություն կա, որ Վարդան Ղուկասյանի օգտին էլ սա կլինի։ Ես մի քանի բան եմ ուզում պատասխանեմ մեղադրանքների, հա, էլի հնչած իմ հարցերին, ես չեմ ուզում ոչ մի բան անհետևանք թողել եւ չնկատելու տալ, հա։
մի քանի տեղ, մի քանի անգամ կարդացել այս վերջի 4-5 օրվա կամ 1 շաբաթվա մեջ, որ ես պարբերաբար անդրադառնում եմ այս թեմային, որ ես հերոսացնում եմ Վարդան Ղուկասյանին։ Ես որ կարդում եմ հերոսացնում ենք ինչ որ մեկին, ես ուզում եմ պատկերացնել, այսինքն ոնց է հնարավոր հերոսացնել մեկին, որ ոչ մի արժանինքներ չունի, օրինակ։ Ինձ հետաքրքիր է, էլի։ Նույնիսկ ասենք, պատկերացեք, որ Վարդան Հակոբյան մեդիան, ինքնաճանաչում մեդիան նայում է, ասենք, մի քանի միլիոն մարդ եւ ինքը հազար ազդեցություն ունի մարդկանց ճաշակի եւ ինքնագիտակցության վրա ազդելու։ Ենթադրենք։ Դա ասված գա այդ օրն լինի, հա։ Եթե ես վերցնում եմ ինչ որ մեկի X մարդու, որը ոչ մի բան չունի, ոչ մի հեղինակություն չունի, ինքս էս մի հատ ID է, գնեք այսպես ID է, հա, նկար, անուն, ազգանուն, կերպար։ Եվ սկսում ենք մեկին հերոսացնել։ Եթե դրա տակ ոչ մի բան չկա, քանի օր կաշխատի այդ հերոսի իմիջը, քանի օր։ Կամ ասեմ հակառակը, եթե այդ հերոսը հակահերոս է իրականում, հա, դու փորձում ես դան հերոսացնել։ Քանի օր կաշխատի այդ իմիջը։ Հիմա ամբողջ հայկական մեդիան, որը բաժանված է 3 մասի, դա կառավարական մեդիան Նիկոլ Փաշինյանին բանը հերոսացնող, Սերժ Սարգսյանին հերոսացնող եւ Ռոբերտ Քոչարյանին հերոսացնող։ Հիմա ես հարց եմ տալի։ Տարիներ շարունակ իրենց հերոսացել են։ Քանի տոկոսի համար են այս 3-ը հերոս։ Ես կարող եմ ասել թիվը 20%-ի համար 3-ը միասին։ Ասենք առանձին վերցրած, ասում եմ, այնտեղ 10, 8 եւ 2%-ներ է իրանց մեջ։ Պատկերացեցիք, դուք ինչքան ուզում եք, ինչքան ես կամ ցանկացած մեկ ուզենանք հերոսացնել մեկին, որը ոչ մի արժանինքներ չունի, դա երկարատև չի աշխատելու։ Ասեմ ավելին, դա նույնիսկ կարող հակառակ էֆեկտ ունենա։ Եվ ամենակարևորը ես ձեզ պետք է ասեմ, որ ես այդ նպատակն էլ չունեմ։ Կարող է շատերին դուրս չի գալիս, որ ես այս թեմային այսքան անդրադառնում եմ լավ լույսի ներքո։ Ինչի լավ լույսի ներքո, որտեղ Վարդան Ղուկասյանն անում է ինչ որ ես եմ ուզում։ Խոսքը հայոյանքի մասին չի։ Մեր երկուսի նպատակը այս ճիվաղներից ազատվելն է։ Երկուսս ունենք նույն թշնամի, որոնք հիմա հարձակվել են Վարդան Ղուկասյանի վրա, եւ 5-րդ շարասյունը եւ Հայաստանի իշխանությունները։ Իմ խնդիրը Վարդան Ղուկասյանին օգնելն է, որովհետեւ ես կարող էի իր տեղը լինել։ Մեծ հավանականություն կար։ Գուցե հիմա էլ կա, չգիտեմ։ Ուղղակի տարբերություն Վարդան Ղուկասյանի իմ ստատուսը լրիվ ուրիշ է։ Ես առաջին օրվանից աշխատանքային վիզայով եմ եկել ու ես ժամ նույնիսկ իմ կյանքի մեջ ոչ միտեղ վիզայի խախտում չունեմ, ես այդ խնդիր չունեմ։ Այսինքն, բայց եթե իրանք հնարավորություն ունեին, վստահ ինձ էլ դա կանեին։ Եվ հաշվի առնելով Վարդան Ղուկասյանի վերաբերմունքը այն մարդկանց, որոնք տուժվել են այս իշխանությունների կողմից, սկսած իր աջակիցներից, որոնք այսօր տանջամահ են ալվում այդ բանտերում, ինքը ամեն օր անդրադարձել է դրան։ Ինքը նույնիսկ անդրադարձել է մարդկանց խնդիրներին, ու որ ինքը նույնիսկ չի էլ ճանաչում։ Սա կա, չէ՞, սա փաստ է։ Դուք ուզում եք իրան ասեք հերոս, ուզում եք ասեք իրան հակահերոս, բայց ինքը դա արել է։ Եվ բան եմ ուզում ձեզ հիշեցնել, հիշում եք Սևակի բանաստեղծությունը, ասում է օգնիր ինձ Մարիամ, հա, բարեխոս եղիր իմ եւ իմ միջև։ Հետո օգնիր ինձ Մարիամ անաղարտ մնամ, հա, որ բարեխոս եղիր իմ եւ իմ միջև։ Ես կարող ամբողջ բանը չեմ հիշեմ, բայց ես չեմ ուզում խնդրեմ Մարիամին, որ բարեխոս լինի իմ եւ իմ միջև, որ օգնի ինձ, որ ես համերաշխ լինեմ իմ հետ։ Ես ուզում եմ երբեք դա չխանգարեմ այդ, որ մի օր չդիմեմ Սևակի բանրերով, որ խնդրեմ Մարիամին օգնի, որ ես հաշտ լինեմ ինքս ինձ հետ։ Ես չեմ թույլ տալի գա այդ պահը։ Հետևաբար ես ինչ անում եմ մենակ մի բանի համար, հաշտ ու համերաշխ լինելու համար ինքս իմ հետ։ Որովհետև գիտեք, ես երեք զավակ ունեմ։ Կին։ Ես մեկ-մեկ դե պարբերաբար ես ամեն օր եմ, չէ, հաղորդում անում։ Դուք չեք պատկերացնի, կարող է այդ պահին նույնիսկ ես հյուրեր ունեմ, բայց ես ամեն ինչը թողում եմ, գալիս եմ նստում եմ, մի քանի ժամ գրում եմ, հյուրերն էլ ըմբռնումով եմ մոտենում, շատ ժամանակ իրանք ավելի շուտ են տեսնում հաղորդումը, քան մնացածը, որտեղ իրանք կողքի սենյակում են լսում են։ Այսինքն իմ գործունեությունը դա չի կատարվում ինչ որ մարդկանց աչքերից հեռու, հակառակ, իմ ամենամոտ մարդկանց աչքերի առաջ է։ Ու ես ամենաառաջինը հաշվետու եմ հենց այդ մարդկանց, իմ զավակների, իմ կնոջ, իմ հյուրերի, իմ ընկերների,
որոնք շատ ժամանակ ասում իրենք ներկայ են լինում այդ process-ին։ Եվ ես երբեք չեմ անի եւ չեմ արել մի բան, որից հետո կգնամ քնելու, կասեմ օգնիր ինձ Մարիամ, որ ես հանգիստ հաշտամերաշխ լինեմ, հա, ինքս իմ հետ, հա, բաներ դու բարեխոս եղիր ինքս իմ ու իմ միջև։ Ես չեմ ուզում, ու երբեք չեմ արել դա։ Դա վատ բան չի, երբ որ մարդը ինքը իր կոնֆլիկտ ունի։ Հա, երբ որ կոնֆլիկտ ունի, գուցե Մարիամի կարիքն էլ կա տեղ դիմելու, հա, բայց ես երբեք չեմ անում մի բան, որ ես ինքս իմ մեջ կոնֆլիկտ ունեմ։ Համենայն դեպս աշխատում եմ չանել։ Իհարկե կարող են նման բան լինել, հա։ Հետևաբար գամ էլի այս թեմային, որ ես ինչ որ մեկին հերոսացնում եմ, որ ինքը հակահերոս է եւ այլն եւ այլն։ Գիտեք, ես այդպես չեմ մտածում։ Ես անում եմ այն, ինչից հետո ես գնում եմ հանգիստ իմ մնացած գործերին։ Իսկ հիմնականում ես հաղորդումից հետո ինձ մի բան եմ մնում անել, ուղղակի աշխերհս փակել քնել։ Որտեվ օրվա վերջում ես ամեն ինչը կարդալուց, մեկնաբանելուց, այսքան խոսալուց հետո, դրանից հետո բառացի այլ բան չի մնում անել, քան աշխերհը փակել, գնալ հաջորդ, հա, պատրաստվել հաջորդ օրվան։ Հետևաբար ոչ մի բան չարժի, որ ես ինչ-որ մի բան պետք է կեղծեմ։ Այսինքն այսքան իմ աշխատանքը, այսքան իմ հեղինակությունը տարիների կուտակած հեղինակություն աշխատանքը ես չեմ անի մի բան։ Առաջինը, որ ես համաձայն չեմ։ Երկրորդն էլ, որ այնքան համաձայն չեմ լինի, որ ես կկորցնեմ իմ հեղինակությունը ինքս իմ աչքում։ Այսքանը դրա մասին։ Իսկ հիմա ուզում եմ որ հերոսից հակահերոսից ենք խոսում։ Չմոռանանք էլի, մենք ինչ ունենք դիմացներս, էլի, ում մասին է խոսքը։ Ինչ եք անում, ուզում եք թողենք գնանք Ամերիկա, գնացեք Ամերիկա, ձեր պետությանը չեք ուզում հարկ տակ, գնացեք տվեք Միացյալ Նահանգներին։ Ձեր ոստիկանությանը չեք ուզում ենթարկվեք, որ հա զանգեք հələ տոմսը չառած զանգում են, ասում են լսի, հա, օդանավականից սկսած փոլիսի հետ զգույշ, դա Հայաստանը չի, Ամերիկան է։ Բայց քո ոստիկանությունն է, ինչ ուզում եք արեք, բրդեք, քաշեք, մեկը ոչ մեկ ոչ մի բան չի ասելու։ Չի ասելու։ Դուք հասկանում եք մենք ում հետ գործ ունենք եւ ում ասեն ենք խոսում, որ ինքը հերոսա թե հակահերոսա։ Ում հետ ենք համատում։ Լսեք։ Հələ փորձեն մեկի նկատմամբ ուժ կիրառել, 30 տարի կդառնա քննարկման թեմա։ Ես ինչ եք անում, ուզում եք թողենք գնանք։ Ես այն օրվան եմ սպասում, երբ որ սա այս խզվող ձայնով, այս ֆալցետներով, երգիչների սանդացում ֆալցետով խոսացող այս տականքակույտին կտեսնենք ցուսմունք տալու ժամանակ։ Եվ որ ես նույն ձևով ինքը կասի։ Ոնց չեք ուզում բան անեք, իս դատեք։ Դուք Ամերիկայի նախագահին չեք դատելու։ Ես եմ այս ամեն ինչը մեղավորը, ես կամ ես ինչ եմ արել, ես չեմ արել ոչ մի բան։ Ես սրամանը չեմ տվել, թու ինչ չլսեին, ինք էս ամեն ինչ ասելու է։ Բայց թող ոստիկանները նռնակ չգցես ժողովրդի վրա։ Ես եմ գնացել ձեռը բռնել, ասել նռնակ գցի իր տակ։ Հա ինչ անենք, որ ես ասել եմ ինքը իմ պետության ողնաշարն է։ Ինչ անենք, ես դրա համարյա պարգևատրել եմ։ Բայց ով է իրան ասում, այս ձևերով, այս ձայնով, այս ժեստիկուլյացիայով վաղը, այս ամեն բոլոր հանցագործությունները գցելու են տականքաշերտի վրա, որ իրան ծառայել է ու ծառայում է այս ցեղասպանությունը իրականացնելու համար։ Իսկ ինչ վերաբերում է, որ ինքը ասում է, չեք ուզում ապրել գնացեք Ամերիկայի պետությանը հարկ տվեք։ Սա մենակ մի բան է։ Ասում ես հələ այդ Ամերիկայի պետության հարկ տան թե չէ, դա ուրիշ հարց է։ Այն որ իր մոտ է դա խնդիր է արդեն։ Այս է նշանակում։ Այ եթե խնդիր չլիներ, ես սա մասին ինքը չէր խոսա։ Այո, հարկերը պետք է չվճարել ուղղակի, ստատկացնել, այս ժողովուրդը սրան ստամոքսի համար է խեղդելու, ստամոքսի համար է ստատկացնելու սրան, ու ես դեմ չեմ։ Ոչինչ, որ դա բարոյական օրենքներին հակառակ լինի, որովհետև բարոյական օրենքների շրջանակներում ինքը պետք է ստատկած լիներ վաղուց։ Բայց եթե իրան ստատկացնելու համար պետք է դա ստամոքսի շրջանակներում արվի, ոչինչ։ Ես դեմ չեմ։ Դեմ չեմ, որովհետև այս ամեն ինչը հետևանքներ հասկանում եք, երբ որ դու ունենում եք մեկին սենց ղեկավար, նա ինքը չի կարա համ ստամոքսը պահի
լիքը կուշտ, հա ինչ գործողություններն անի։ Չի կարող ուղղակի։ Այնպես որ վաղ թե ուշ այս առնետի գործողությունները բերելու էր նաև դատարկ ստամոքսների, որի պատճառով ստամոքսապաշտները իրար գլուխը պետք է ջարդեն անպայման։ Եվ դա անխուսափելի է։ Նույնը իմջալոց լինելու է նաև Ամերիկայի Միացյալ Նահանգներում չկասկածեք։ Ու այն աստիճան, որ արդեն սրանք արդեն պահանջում են, որ պետք է ցույց տա իր խաղաղ մտադրությունները եւ ապացուցելու համար ռազմական հանցագործությունների մեջ մեղադրվողներին ներկայացնել Ադրբեջանին, ովքեր թաքնվում են Հայաստանի Հանրապետության մեջ։ Ես այս ռազմական հանցագործներից առաջինին ես պետք է ասեմ, ինքս կարող եմ ասել տեղը Սասուն Միքայելյան պատրաստվի։ Բա կարող է ես եմ այդ կառույցի պետը, հա, դու ես, չէ՞, այդ կառույցի պետը, որը ոնց է կոչվում, հեսա հիշեմ։ Հա, ազատամարտիկների միության նախագահն ինքը չի, ազատամարտիկներին էր կոչվում, արդեն ուղերս կախում։ Մի խոսքով հասկացաք, հա, երկրապահ, շնորհակալություն գտելու համար։ Հա, երկրապահ հիշում եք, չէ՞, երբ ստեղծվել։ Այո, պատերազմի ժամանակ, այո, Արցախն ազատագրած տղեկներին երկրապահներ, այ հիմա երկրապահի միության նախագահն Սասուն Միքայելյանին օրինականորեն Նիկոլ Փաշինյանը պետք է ներկայացնի որպես բարի կամքի դրսևորում թուրքերին։ Ես բացարձակապես դեմ չեմ։ Թող տանեն հերթական Թուրքին, մի քիչ պահեն, հա, միջև մենք էլ ստեղ երկիրը կարգի կբերենք, հետո այդ բոլորին հետ կբերենք ու տեղում կդատենք։ Բայց եթե ինքը շատ է ուզում բարի կամքի դրսևորում Նիկոլ Փաշինյանից, Նիկոլ Փաշինյանը պարտավոր է ուղղակի առաջնային, որովհետև երկրապահների միության նախագահ հենց ինքը արդեն ով է երկրապահը, Արցախն ազատագրած է։ Իրենց համար ազատագրածնովը տերորիստ է։ Ով է դա նախագահ Սասուն Միքայելյանը, Փաշինյան Նիկոլ, առանց հապաղելու կալանավորում ես այդ թթվի քարին, դնում ես մի հատ սայլի վրա եւ ուղարկում ես Բաքու։ Վստահեցնում եմ քեզ, վստահեցնում Հայաստանի Հանրապետության մեջ ծպտուն չես լսի։ Բոլորի համար մեկը թթվի քարը Հայաստանում դրածն է բորդուրի վրա, թե Բաքվում։ Հակառակ ինչ որ միտեղ կաշխատի նույնիսկ արտադրության օրենքը։ Ոչինչ որ ինքը կիսատ կաշխատի, այսինքն իրան պետք է դատել Հայաստանում, ոչ թե Բաքվում։ Ոչինչ։ Բայց ես վստահ եմ, քեզ էլ վստահեցնում եմ, ոչ մեկ չի բողոքի։ Ունես որպես բարի կամքի դրսևորում կարող է սրան հանձնել Բաքվին։ Դե ժամանակավոր էլի։ Միջև որ մենք սրանց բոլորին կհանձնենք։ Միջև կգա օրը, այսպես բոլորին, դες կփաթեթավորենք, կասենք ուզում ես տանես սրանց պահես։ Կասի չէ, ինչ ես ապետ սրանց վրա ծախսանեմ։ Կասում նայ, դրածա մայթին փաթեթավորած ճաղերի մեջ, դրածա մայթին կարաս բարձես մեքենան ու տանես։ Ինք ասելա չէ։ Ինչի՞ պետք է սրանց ես հացուջուր տամ իմ երկրի մեջ։ Չի տան, բայց մենք պետք է դատենք։ Բայց մենք պետք է դատենք, ու ես հիմա մի բան եմ ուզում ասեմ, այն եթե սրանք սերիական մարդասպանները, երկիրը ցալանողները, այս վիճակի բերողները, ցանկ ասում հազարատ, կներեք խոսքի այս հազարատ չէ, հազարավոր մարդկանց սպանածները եւ դա համար պատասխանատուները, երկիրը վաճառն է ու դեռ այդ ամեն ինչը շարունակողները եւ մեծ հերթական ցեղասպանությանը տանողները, եթե Հայաստանում կարող են ժպտալ, քեֆանել ու դեռ նկարվել, ժողովուրդ, ուզում եմ դուք ինձանից նեղանաք հիմա, ովքեր սրանց հանդուրժում են, իրանք պետք է ցեղասպանվեն, օրենքն է այդպես, ինձ կներեք էլ իմ ուղղամտության համար, գիտեք, որովհետև հնարավոր չի լինել անբարոյականության նկատմամբ հանդուրժող եւ չկրել դրա հետևանքները, բացառվում է, ու օրենքով էլ դա ճիշտ չի, դա չէ որ բումերանգն է, դու եղել ես հանդուրժող անբարոյականության նկատմամբ, դու ինչի ես սպասում, որ դու դրա հետևանքները չպետք է կրես, այս քանի օրվա մեջ ես ուղղակի ես հիմա հասկանում եմ Վարդան Ղուկասյանը ինչ ասում, զանգեր, նահակներ, որ ինչքան խնդիրներ ունի, ու ես ֆիլտրում եմ, արագ եմ նախահաղ, որ ես կարդում, մասնագիտական դեֆեկտ է, ես տողերով չեմ կարդում, էլի, այսենց եմ կարդում, էլի, դամած արագ եմ կարող կարդամ, միտքն է ինձ կարևոր, մարդիկ բողոքում են,
սոցիալական անարդարությունից, իրավիճակի անարդարությունից ու մտածում են ես Վարդան Ղուկասյանն եմ, ես իրենց հարցին պետք է բանը տամ, որոշում լուծում տամ, բայց դա չի կարևորը։ Ես կարդում եմ հələ միջև կպատասխանեմ ու մեկ էլ տողերի արանքում կարդում եմ, որ իրենք երբեք իշխանությունների հետ խնդիր չեն ունեցել, իրանք ընդդիմադիր չեն, իրանք քաղաքականությամբ չեն զբաղվել, իրանք շատ խելոք քաղաքացի են եղել, հա, որ ոչ մի անգամ, ասենք, այս իշխանություններին չեն նեղացրել, իրանք չեն արժանացել դրանք, բացի դրանից այսօր իրանք խնդիր ունեն։ Ու ժողովուրդ ջան, մեկը չէ, երկուսը չէ, երեքը չէ։ Ես հիմա հասկանում եմ Վարդան Ղուկասյանի վիճակը։ Ես իհարկե չեմ պատասխանում այդ բառերով, բայց ես հիմա մի բան պետք է ասեմ։ Եթե դուք այդ գրում եք քաղաքականությամբ չեք զբաղվել, երբեք խնդրեմ չեք ունեցել իշխանության հետ, հա, ու դուք հիմա բողոքում եք այդ իշխանությունից, սա այն է, ինչի համար դուք հիմա բողոքում եք։ Ասում եմ, դուք ստանում եք ձեր արածը։ Եթե այսքան բան ունեցել եք ու դուք չեք բողոքի այս կառավարությունից, ու դուք խնդրեմ չեք ստեղծել այս կառավարության համար, ու դուք հարմարվել եք, որպեսզի դուք լինեք լավ քաղաքացի, դուք հիմա ստանում եք ձեր արածի հետևանքը։ Ոչ Վարդան Ղուկասյանը, ոչ Վարդան Հակոբյանը, ոչ մեկ սրա համար պատասխանատու չի, բացի ինքներդ ձեզանից։ Եթե դուք կռիվ տվող չեք եղել ուրիշի խախտված իրավունքների համար, որ մենք սենց փաթեթներով ունեցել ենք, մի բողոքեք այսօր ձեր խախտված իրավունքների համար։ Մի բողոքեք, դու դրա իրավունքը չունեք։ Եթե դուք սրանց փողոցում տեսնում եք, հանդուրժում եք, ձեր ձեռքի ինգածը, սրանց գլխին չեք ջարդում, որ սրանք վախից փողոցները դուրս չգան, ու սրանք կարողանում են, տեսեք, որ մենակ չեն իրանք։ Չէ՞ որ սպասված կողանձնակազմ կա, հա, այս իրանք պատբերաբար ստեղ են տժում, ընդեղ են տժում, ու իրանք հանգիստ են, որոնտեղ ոչ մեկ այդ շամպանսկին չի շփելու իրանց դեմքին, հա, իրանց խմած, կամ չգիտեմ, թեկուզ ջուր, կամ թարս չի նայելու։ Նշանակում է ժողովուրդ, այս կարգի հանդուրժողականություն չի, սա կոլաբորացիոնիզմ է։ Գիտեք, հանդուրժողը որն է, երբ որ մարդը հանդուրժում է դիմացի սխալը։ Դիմացինի հանցագործությունը հանդուրժել է, հանդուրժողականություն չի։ Նիցշեն ասում է, եթե մեկը մանկասպանի ձեռը չի բռնում, դա հանդուրժող չի, դա թուլություն է, դա ինքն է հանցագործ։ Սրանք մանկասպան ու մանկապիղծ են։ Հասկանում եք, սրանց հանդուրժելը հանդուրժողականություն չի, սրանց հանդուրժելը կոլաբորացիոնիզմն է։ Որտեվ հանդուրժում են թեթև զանցանքները, մարդու թուլությունները, սրանց հանդուրժողները հանդուրժում են դիկտատորիալ հանցագործությունները եւ իրանք պարտավոր են, իրանք սերունդներով այս ամեն ինչի դիմաց հատուցել։ Ու ես որ նայում եմ այդ նամակագրությունը, ես Վարդան Ղուկասյանի տեղը լինեի, չէի պատասխանի, չէի օգնի։ Կասինց կասեք, առ այսօր ինչ եք արել սրանց կասեցնելու համար։ Դուք որպես քաղաքացի տեսնելով սրանց հանցագործությունները, ինչ եք արել դուք։ Եթե դուք ոչի բան չեք արել, կներեք, ես ձեզ չեմ օգնելու։ Դիտավորյալ, եթե նույնիսկ այդ հնարավորությունն եմ։ Ես Վարդան Ղուկասյանի նման բարի չեմ։ Գիտեք, որովհետև եթե դու չես անում քո համար ոչ մի բան, քո համար ով ինչ որ մի բան անի, նույնիսկ ինքը մեղավոր է։ Դու պիտի անես առաջինը, որովհետև քո ճակատագրի դարբինը դու ես։ Դու որպես մարդ, որպես մեկը սուբյեկտ, որին տրվել է կյանք, բանականություն, ձեռ, ոտք, լեզու եւ ինքնա իր ճակատագրի դարբին է, ինքնա պատասխանատուն իր ճակատագրի։ Եթե նա ոչ մի բան չի անում, ցանկացած մեկը, որ միջամտում է նրա ճակատագրի մեջ, նույնիսկ ինքն է մեղավոր։ Այլ ուրիշ բան մարդը անի, ուժը չպատի, օգնես նրան։ Այո, կարելի է օգնել, բայց եթե մարդը ոչ մի բան չի անում, ինքը այս ամեն ինչը հանդուրժում է եւ մի կետից ինքը դիմում է, գիտեք, այս վիճակի մեջ եմ արդեն։ Բայց չէ՞ որ դու այս վիճակին դու ինքդ ես վերելացնել։ Չէ՞ որ այս վիճակը նոր չսկսել։ Չէ՞ որ այս վիճակը արդեն տադիներ է գալիս է։ Եվ այսօրվա այս ամեն ինչի բացահայտումները իմ համար այնքան ցավով է, այնքան ցավոտ է չեք պատկերացնի։ Շատ բան ունենք խոսալու, ուզում եմ գնանք առաջ։ Սրանք բերել են այս վիճակը։ Սրանք բերում են այս վիճակը։ Սիրիայում այս երկովա մեջ 300 հոգուց ավել մարդասպանվել, Ալևի եւ քրիստոնյա։ 300 հոգուց ավել մարդասպանվել։
Սրանք հայ դեվորտին, հայ են։ Լատակիայում են սպանվել։ Գիտեք ինչի է հնարավոր ալևիներն ու հայերը սպանվեն կամ ուրիշ քրիստոնյաներ, բայց ոչ երբեք քուրդը, որովհետև քրդերը զենքերը վայր չեն դնում։ Նույնիսկ իրանց ղեկավար Օջալանը ասում է, վայ դրեք, ասում են չէ։ Իսկ ինչ են անում այս տականքները։ Ինչ են անում տականքները։ Զինաթափում են ազգին, ասում են բանակ պետք չի, բանակը խաղաղության համար, հա։ Եվ ընդհանրապես դիմադրել պետք չի։ Հանձնում են այս հորդային, այս երկիրը, սրանք հանձնում են մարդասպաններին, որոնք հենց հիմա ուղիղ բանում Սիրիայում, ես չեմ ուզում ուղղակի սոսկալի կադրերը ցույց տամ, որովհետև դրանք անմարդկային են, կտրված գլուխներ, սպանված մարդիկ, դիակներ երբեր լցած, ոչխարի նման sense ակաժներից բռնած տանում են կոտորելու, դա հլուն ազանդել դրան գնում են։ Թուրքը Էրդողանը Սիրիայում ունենալով իշխանություն եւ իշխանության վրա լծակներ ինքնա չէ բերել այդ իշխանությունը։ Կոտորում է, այլ ինչ որ գիտեք ինքը դա է կարողանում անել։ Հələ դուք մի հատ մեծ պատկերով նայեք, այս վերջի 4-5 տարվա մեջ որտեղ են եղել կոտորածներ։ Սիրիայում, Հայաստանում, Ուկրաինայում։ Զգում եք այդ շրջանակը։ Զգում եք այդ շրջանակը, նույն ռուս-թուրքական ձեռագիրն է։ Նույն Հայաստանում կան չէ՞ մարդիկ, որ ասում են ոչինչ որ ռուսներն են կոտորում։ Այդ Բուչան, Իրպինը, այդ մասսայական գերեզմանները ասում են ոչինչ, չէ՞։ Ուկրաինացիները նացիստ են։ Չգիտեմ, թե որոշել եմ, որ ուկրաինացիները նացիստ են։ Ոչինչ, չէ։ Հիմա ես հարց եմ տալի։ Այս բարոյականության այս նորմերով ապրող մարդը իրավունք ունի բողոքելու, որ նույն ձևի մի օր իրան կարող է մորթեն։ Իսկ դա մեզ դրան տանում են, ու տանում են սրանք։ Ու սրանք են տանում, հասկանում եք, ու պարզ են տանում, բացատրելով են տանում, որ մեզ բանակ պետք չի։ Մենք խաղաղության խաչմերուկ ենք հեսա դառնել, իրենք պետք է գնան գանձերից մտնեն դեռ, մեկ էլ տենանք պետություն չունենք, էլ բանակ չունենք մեզ պահող։ Այն ժողովուրդը, որ զրկվում է սեփական կամքով դիմադրելուց, զենքից, դա վաղ թե ուշ կոտորվել է։ Ու մեր տարածաշրջանում դա ոսկե տարերով գնացա բոլոր պատերին։ Ոսկե տարերով դա տենց ա եղել, դուք չենք ապրում, то есть մենք բոլորը չենք ապրում, ասենք, չգիտեմ, Բելգիայի եւ Հոլանդիայի մեջտեղը կամ Ֆրանսիա Գերմանիա սահմանի վրա, որ գործ ունենք ցիվիլ հարևանների հետ։ Մենք ապրում ենք երկու թուրք, մի քիչ հեռու ավելի թուրք ռուսական կառավարության արանքում, որը զորք ունի Հայաստանում դրած։ Ու մեզ համոզում են այս տականքները, որին հանդուրժող կա Հայաստանում, որ մենք պետք է հրաժարվենք բանակ ունենալուց, զինվոր ունենալուց, այ ոստիկան իշխանությունը պահելու համար դա պետք է պահել, սրբության պետք է պահել, սրբության պետք է բանա ենթարկվել։ Այս տականքը չի հասկացել, այս ճիվաղածինը։ Հա որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, եթե ոստիկանը հանգարց թույլ տա այն ինչ որ թույլ է տալի Հայաստանում, ոչ միայն չի աշխատի այլևս համակարգում։ Կդատեն ուղղակի նրան։ Բանում Ամերիկայի Միացյալ Նահանգներում ոչ մի նախագահ կամ վարչապետ կյանքում չի կարող բերանը բացել եւ ասել, որ ոստիկանը պետականության ողնաշարն է, որովհետեւ Ամերիկայում պետության ողնաշարը դա սահմանադրությունն է, որի տերը ժողովուրդն է։ Ուղղակի այս տականքը ինչ ուզում, երբ ուզում, ոնց ուզում խոսում է ու շրջապատում մի բանական եւ բարոյական մարդ կա, որ ասի դու անասուն չես արա։ Դու ինչի հետ ես համեմատում։ Մի ասա տես բան։ Ամերիկայի Միացյալ Նահանգները ոչ մի նռնակը ժողովրդի վրա չի կարող գցի։ Այսինքն կարա գցի, կարա փորձի, բայց դրանից հետո այդ տուժածը ամբողջ կյանքը կապրի այդ ոստիկանի հաշվին։ Այնքան կդնեն վրեն դատելուց բացի, որ այդ մարդու ամբողջ կյանքի բուժումը, ապրելը բան ինքը պետք է ապահովի։ Դու էս ինչի հետ ես համեմատում։ Իսկ ինչ վերաբերում է հարկերին, հա, հեսա տեսնենք այդ հարկերը բարձրացնել ինչով ավարտվելու Թրամփի համար։ Դու այն ժամանակ իմանաս ինչա նշանակում Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Չեք ուզում գնացեք ասում Ամերիկայի պետությանը հարկմուծել։ Բա ինքը գնաց Ամերիկայի պետության հարկմուծելու, դու ինչ ես անելու։ Այդ դա մեծ հարց է։
Եվ այսպես շատ դանդաղ Թուրքիային շպրտեցին եվրոպական ընտանիքից։ Թուրքիան արդեն դիտարկում է որպես միջին արևելքի երկրների ցանկում։ Ինքը եվրոպական երկրների ցուցակում այլևս չի մտնում, հա։ Եվ սա հետևանքն է իր ագրեսիվ քաղաքականությունը Եվրոպայի նկատմամբ։ Եվ նրան դիտարկում են Ռուսաստանի, Չինաստանի, Իրանի, հա, այդ մի խոսքով, այդ երկրների շարքին, այսինքն մնացբալով եվրոպական ընտանիք, որովհետև ասեմ ինչի համար նաև Թրամփից առաջ ինքը Թրամփից առաջ էր ասում էր ես Եվրոպայի կողմից զորք կուղարկեմ Ուկրաինա։ Իրանը միանգամից ասեցին վերենգի տեղը։ Տենում ես, այստեղ մի քիչ շտապեց Էրդողանը։ Դու եվրոպական երկիր չես։ Այդ իր դասակարգումների մեջ են հանեցին եվրոպական երկրների մեջից։ Թուրքիան պետք էր Ամերիկայի Միացյալ Նահանգներին այնքան ժամանակ, քան կար սովետական միություն։ Ասկին այդ կարգավիճակի մեջ էլի։ Սովետական միությունն էլ չկա, Թուրքիայի այս կարգավիճակը արդեն դառնում է անպետք։ Իսկ իր քաղաքականության արդյունքում ինքը ուղղակի դրվեց մոտեցվեց սկուտերի վրա ռուս-թուրքական, այսինքն հիմա ռուս-թուրքական դաշինքը ավելի է մերձենալու։ Սա եւ ունի լավ հետևանքներ, եւ վատ հետևանք։ Այսինքն ցանկացած պատագան մեր համար վատ է լինելու։ Մեր համար լավ երբեք չի լինելու, գիտեք ինչի։ Որովհետեւ մենք դեռ մեր երկրի տերը չենք։ Ուղղակի մենք եւ հենց որ մենք մեր երկրի տերը լինենք, ունենանք ընտրված մեր ազգային կառավարություն, այն ժամանակ ցանկացած փոփոխություն համաշխարհային կարանք օգտագործենք մեր օգտին։ Ցանկացած չկա իրավիճակ, երբ որ դու ունես որոշումներ կայացնելու իրավունք, ու դու չկարողանաս քո համար գտնել այն լավ հնարավորությունները, որը կա, եթե իհարկե դու ճկունություն ունես եւ խելք։ Եվ այսպես Կանադան խոստացել է իմիջիալոց 2 շաբթօրվանից տարիֆները բարձրանում է անի համար էլեկտրականության համար անկախ նրանից Տրամփը ինչա որոշել ինչ կորոշի ինչ կխոսա 2 շաբթօրվանից հանգանալու է աշներեսլուց եւ բանում Նյու Յորքում Միչիգանում եւ Միսուրիներ կարծեմ մյուս նահանգը անդադ մոռանում երրորդ մի հատ նահանգ կա եւ այսպես սա թուրքահպատակ Նյու Յորքի քաղաքապետն է, որը քանի որ աջակցում է Թրամփի քաղաքականությանը, սկսել աջակցել, հա, բոլոր տեսակի հանցագործությունները իր նկատմամբ Թրամփի ադմինիստրացիան ուզում է հանի։ Սումա վերջ ինքն մեղավոր չի, ինքը Թրամփի ինգերն է արդեն։ Այն հանգամանքը, որ ինքը ծառայել է թուրքական կառավարությանը, անօրինական նվերներ ընդունել, իր համար ստե անօրինական Նյու Յորքում որոշումները առաջ տարել, հա, խախտելով օրենքները, շենքի շինարարությունների հետ կապված, այսօր չի։ Մեր ընկերն է։ Բամիարա։ Հիմա փորձում են ընդհանրապես չեղարկել իր գործը, բայց դատարանը դեռ սառեցել է ոչ դատումը, ոչ չեղարկումը, միջև երևի հույս ունենալով, որ շուտով ինչ-որ մի բան կփոխվի եւ դատարանը ժամանակ կունենա հետագայում վերանայել գործը եւ դատել կամ չգիտեմ ինչ որ ամեն դեպքում գործը չի ուզում փակի։ Եվ այսպես ինչքան էլ որ շատ սարսափելի վիճակի մեջ է գցել Թրամփը անջատելով իր հետախուզական տվյալների մատակարարումը Ուկրաինային շատ վատ վիճակի մեջ է դրել, մեծացել է կորուստները, բայց ունենալով այդ առավելությունը արդեն օդում Ռուսաստանը շարունակում է Ռուսաստանը սոսկալի կորուստներ ունենալ, նաև Ռուսաստանը։ Թրամփը ամեն ձևով ուզում է փրկի Պուտինին, բայց եթե 6 ամիս էլ սա երկարի, այսինքն չհանի այդ սանկցիաները, որը արդեն նախատեսել է, որ արդեն հրամանատված է, հա, ֆինանսների նախարարությանը Ամերիկայի Միացյալ Նահանգների, որ վերանայի այն սանկցիաները, որոնք դրված են Ռուսաստանի վրա։ Ամեն ձևով ուզում է փրկածանի Պուտինին։ Բայց դիմադրությունն էլ կա, ներսում դիմադրություն կա հանրապետականների մոտ, տեսնենք իրան կարող են հասնել արդյունքի թե ոչ, բայց եթե 6 ամիս էլ էսի ձգձգվի, հաշվարկացա, որ ռեսուրս չկա, բաները Ռուսաստանի ներսում ինֆլյացիան, բյուջեի պակասությունը, հիմա էլ բանն է, նավթի գներն է
շատ կտրուկ ընկել 70-ից ներքևը, որը մահա Ռուսաստանի համար տեղից արդեն ինքը շատ վատ վիճակի մեջ էր։ Եթե 6 ամիս էլ զգզգվի չկարողանան որոշակի օգնության հասնել Ռուսաստանին, Թրամփի ադմինիստրացիայի կողմից եմ ասում, Ռուսաստանը ի վիճակի չի լինելու շարունակել պատերազմը։ Եվ դրա համար Թրամփը ամեն ինչ անում է օրարակ հասնի բանի օգնությանը։ Բացի դրանից որոշել է 35,000 զորքերը հանի Գերմանիայից ընդհանրապես հանում է, մեկուսանում է։ Ես հիշում եմ բաներից այս դեմքով ինքը հանում է ամեն տեղից զորքերը հանում տանում Ամերիկա։ Ես հիշում եմ, որ մասնագետներն ասում են, որ Թրամփի գալը ինչով է վտանգավոր, որովհետև ինքը մեկուսացման քաղաքականության կողմնակից է, բաժանում է աշխարհը, Էրդողանին այս մասը քեզ, Ռուսաստանին այս մասը քեզ, Չինաստանին այս մասը քեզ, այս մասն էլ ինձ, հա, սենց բանի մեջ, ու դա շատ վատ է լինելու աշխարհի մանավանդ մեր համար։ Ու այսօր արդեն այս հետևանքները Սիրիայում երևաց։ Սիրիայում սկսած այս ցեղասպանությունը հենց Թրամփի այս մեկուսացման Սիրիայից զորքերը հանելու Ամերիկայի հետևանքներն են։ Այս ես ուղղակի անդադ սպասում եմ, էլի, այն որ ընկերներս ինձ ասում են, քրիստոնյաների պահապանն է լինելու Թրամփը աշխարհով մեկ։ Այս վերջերս էլ ուրախ մեկը գրել էր, չէ՞։ Ես ուզում հարցնեմ։ Ձեն չկա, ընդհանրապես, բա ուր է ստեղեն։ 24 ժամ արդեն մորթում են։ 24 ժամ մորթում են եւ ալևիներին եւ քրիստոնյաներին այնտեղ։ Հայկական համայնքից արդեն ասեցի առնվազն 2 սպանված կա։ Ուր է այս գործ բռնող ընկերը։ Ես սպասում եմ հələ դիլ պետք է առաջարկի։ Ուզում եմ տեսնեմ երբ է այս Թուրքիային դիլ առաջարկելու նոր ինչ որ, հա, գործարք։ Ոչ դադարես ամեն ինչը։ Ես անդադ սպասում եմ։ Դամասում ես չեմ հավատում։ Ես այստեղում չեմ հավատում։ Սա ոչ մի խոսքին ես չեմ հավատում, որովհետև իմ համար կա մի բան, շատ կարող է վատ սովորություն է, բայց եթե մեկն ինձ մի անգամ խաբում է, դրանից հետո ինքը հավերժ գնում է արխիվ, այսինքն վերցնում եմ ես իրանց, սիրուն, փափուկ, առանց հավացնելու, առանց վերաբերել, դնում եմ այն ամենավերջի պոլկեքերը միտեղ, չեմ շպրտում, բան չեմ անում, դուրը վրան չեմ փակում, դնում եմ ընդեր միտեղ, որպես մի մարդ, որ երբևէ ժամն էլ հարցնեմ ասի ժամը 9-ն է, չի կարելի հավատալ։ Թե մարդ մի անգամ կարող է խփի, իրան պետք չի նեղանալ, կռիվ տալ, բան, ոչ մի վերցնում ենք, փաթեթավորած, սիրուն, դնում ենք այնտեղ ինչ որ պահարանի վրա, հեռու տեղ, աչքիս հեռու։ Ոչ նեղացնում ենք, ոչ կռիվ ենք տալի, ոչ մի, դնում ենք հեռու։ Այս մարդը օրեկան ապացուցել է մի բան, որ իր ոչ մի խոսք արժեք չունի։ Ես ասեմ հետևանքներն ինչ է եղել Ամերիկայի Միացյալ Նահանգներում իր այս քաղաքականության, որ Ամերիկայի տնտեսությունն է ընկնում ներքև օրեկան։ Ես գնամ թվերով էլի։ Ինչ եմ այդպես բան ասում ես, թվերը հանածա։ Հա, միջև այս թվերին հասնելը ես ուզում եմ ասեմ, որ այս քաոսային խայտարակ քաղաքականության արդյունքում բնականաբար սենց էլ պետք է լիներ։ Իրաց ներսում է կռիվ արդեն։ Իրաց ներսում Մարկո Ռուբիոն բանինը մասկին է մեղադրում, մասկը Մարկո Ռուբիոյին է մեղադրում, ավել պակաս հանելու, չհանելու համար։ Այնտեղ ոչ թե կա կանոնակարգ, սկզբունք, ոնց պիտի արվի եւ ինչու, այլ ոնց որ Ստալինի ցուցակներով է, էլի։ Գնդակահար 1500 մարդ կամ ուղարկել սիվիլ 5000 մարդ, մեկ էլ ասենք ընդեղից էլ բանն է վերցնում, Միկոյանը նայում է, բայց ինչի 1500։ Բերեք 1900 մարդ գնդակալեք, թող ավելի լավ լինի։ Այս նույն ձևով ոչ թե հանում ենք որովհետև, այսինքն կարիք չկա ու հենց այսքանի կարիք չկա, էլի։ Հանում ենք, որտեղ հանում ենք, պետք է հետևացնել։ Ուստի կոնֆլիկտ է։ Ստել Թրամփը ինչ է ասում։ Թրամփը ասում է, քանի որ այս ամեն ինչը արդեն արել է Մասկը ու ասում են շատ վատ արել։ Մասն է մեղավոր։ Ինչ անենք ես ասել, այս Նիկոլն է։ Նիկոլն էլ է նույնը ասել, ինչ ասելու է մի օր։ Ինչ անենք ես ասել եմ պաշտպանեք կառավարությունը։ Հա չեմ ասել նռնակ գցեք բանը մարդկանց վրա։ Դուք եք մեղավոր, օրենքով չէ դատում, չէ։ Այս միջոցները արգելված է, չէ, օրենքով։ Նույն բանը հիմա Թրամփն անում։ Ասել է, լավ։ Դա ինքն է մեղավոր են անցած սխալների համար։ Սրանից հետո ինքը կարող առաջարկի Մարկո Ռուբիո դու որոշի։
Ինչքան ենք անում, ում ենք անում, եւ ոչ միայն Մարկո Ռուբիան, բոլոր ոլորտների պատասխանատուները իրենք պետքա որոշեն։ Սա գիտեք ինչ հետևանքն է։ Ամերիկան ցավոք կառավարվել է ոնց որ Հայաստանի Հանրապետությունը։ Չնայած ունենալով հետևում էս փորձը, էս ինստիտուտները, բայց սրանք ոչ թե Ամերիկային է վնասում, միայն ամբողջ աշխարհի տնտեսությունն է պայթացնելու, դե անվտանգությունն էլ արդեն այսօր տեսում եք Սիրիայում ինչա կատարվում։ Սիրիայում ինչա կատարվում։ Դա դրա հետևանքներն է։ Ոչ մեկ թող չմտածի, որ ինչ որ կատարվում է Սիրիայում, դա կապ չունի այն քաղաքականության հետ, որը տանում է Ամերիկայի Միացյալ Նահանգները, որպես աշխարհի գերտերություն։ Եթե զորքերը լինեին Ամերիկայի Միացյալ Նահանգների հիմա Սիրիայում, դրանք կարող էին կանել ժողովրդի գոնե տանասումների մեջ։ Բայց ժողովուրդը անպաշտպան է, առանձին, իսկ թուրքերը զինված մինչև ատամները։ Սա նույն թուրքական, նույն ցեղասպանական ծրագիրն է ու մեզ հայերիս։ Ասում են չէ, խաղաղության խաչմերուկ է։ Թուրքը լավն է, մենք զինաթափվենք, ամեն ինչ տանք իրանց։ Ու սպասենք, երբ են գալու մեզ կոտորելու։ Ես այս ուժայիններին ուղղակի ուզում ասեմ, տղեկ։ Զինաթափվեք, բայց ձեր երեխեքին, կանանց, ծնողներին այսօրվանից ասեք, որ դուք ձեր այսօրվա մի փոլ լափի դիմաց դուք վաճառել եք իրանց վաղվա կյանքի իրավունքը։ Կյանք ունենալու, ապահով կյանք ունենալու, Հայաստանում ապրելու, Հայաստանում ապահով խաղաղ ապրելու իրավունքը, որովհետև ձեր համար ամենակարևորը այսօրվա ձեր կայֆերն էր, այսօրվա ձեր լափը, ձեր, չգիտեմ, ինչ եք անում դրսում, ներսում, բան, մի խոսքով, այսօրվա ձեր կյանքը այս որակի կյանքն ավելի լավ էր, քան վաղվա ձեր երեխեքի բանը ապագան։ Բայց ես վստահ եմ, դուք ասենց բաներով եք հոտով որ նստում եք, երեխեքի կենացնեք, խմում եք, մեկը մեկին էլ ասում է, ինչ անում ենք, երեխեքի համար ենք անում։ Վստահ եմ բոլորդ իր հետ ասում եք, բոլորդ իր ստում եք, բոլորդ էլ հասկանում եք, որ ձեր արածների դիման վաղը ձեր երեխեքին մատաղ են անելու ունենց, ոնց որ հիմա Սիրիայում անպաշտպան մարդկանց ուղղակի ես չեմ ուզում այդ կադրերը ցույց տամ։ Դուք դրեք այդ կադրերը նայեք։ Ever since I was young, my dream Ես ասել եմ, որ ցույց եմ տալու ինչ արել սա երկրի հետ։ Or for Canada. No, the tariffs, they're all set. It's just a modification short term because I didn't want to hurt the American. It would have hurt the American car companies if I did. Ես օրեկա մի բան ասում։ Ես այսօր անելու եմ, դա ասում եմ, չէ, այսօր չեմ անելու, մի քիչ հետո եմ անելու, բայց ես չեմ ուզում վնասեմ, բայց ինքը վնասում է։ Այս խոսքերի հետևանքով շուկայի տեսեք ինչ անում։ Շուկայի մաման ասում է։ Այն հանգամանքը, որ ինքը ասում է, թեկուզ հետո պաուզայի վրա է դնում տարիֆները Մեքսիկոյի հետ, Կանադայի հետ։ Մեկը շուկան սպանում է ինքը, որտեղ մարդիկ այդ առևտուրը պլանավորում են մի քանի տարի առաջ։ Իսկ հիմա ամբողջ աշխարհը չասեմ, լավ գոնե երկու հսկայական երկիր Մեքսիկա, Ամերիկա եւ Կանադա կանգնած ժամերով, ժամ, րոպե սպասում են, թե հաջորդ վայրկյանին սա ինչ է ասելու։ Եվ սա միանգամից տնտեսության հերնացում է ուղղակի։ No, nothing to do with the market. I'm not even looking at the market because long term, the United States will be very strong with what. Հա ասում եմ դու հասկացել ես մարքետի հետ ինչ ես արել շուկայի հետ, ասում եմ չէ, բան կապ չունի, ես չեմ նայում մարքետի հետ շուկայի հետ ինչա կատարվում, որտեղ երկարաժամկետ ամեն ինչ լավ է լինելու։ Դու քան տար ես մնալով որ երկարաժամկետ ամեն ինչ լավ է լինելու։ Ցանկացած տնտեսություն, մեծ արտադրություն պլանավորելու եւ իրականացնելու համար 10 տարիներ է գնում։ Այսինքն այն համակարգը, որ դրված է, որ արտադրվում էր, ասենք մի բան Մեքսիկայում, մի բան Ամերիկայում, մի բան Կանադայում, միտեղ էլ հավաքվում էր, դրանք տասնյակ տարիների լոգիստիկայի մասնագետների պատրաստման մի խոսքով, հա, այդ մի ցանց է, որ հիմա ջարդում է։ Ասես չեմ նայում ընդ շուկան ինչ ալը։ 10 տարի հետո ինչ 10 տարի հետո դու 4 տարվա բան ունես, ժամկետ ունես։ Տարիքն էլ 78-79 տարեկան է։ Ստատում է, այս նույն բանն է, որ Նիկոլն ասում է, խաղաղության համար է սա։ Ու հավատացող կա։ What's happening here? Now these are countries and companies, foreign companies that have been ripping us off
And no president did anything about it until I came along, and then I did a lot. He allowed a lot of people, a lot of business to be taken. So I say that with due respect because he was so great on other things, but he was bad on trade. Սոսկալիա։ Իսկ Եվրոպայում արդեն Տեսլայի բան իջել է 40%-ով իջել է Տեսլայի առևտուրը։ Մարդիկ արդեն Ամերիկայում չգիտեմ հումորա թե ինչ է, բայց իրաց Տեսլա մեքենաների վրա այլ մեքենաների բան են կպցնում։ Էմբլեմ որ Տեսլային արդեն ատողների բանի տակ հալվածի տակ չընկնեն։ 40% կորուս մենակ Եվրոպայում։ Ես մի բան եմ ուզում ասեմ։ Այսօվա երկիրը աշխարհը, հա, ով նյութականի վրա է մենակ պատկերացում, նշանակում է ինքը մնացել է 19-րդ դարի վերջում, ոչ թե 20-րդ դար, 19-րդ դարի վերջում, երբ որ ինդուստրիալիզացիա էր գնում աշխարհի, եւ այն ժամանակ, ասենք, կարևոր էր, հա, մետաղը որտեղ է, ճանապարհը ոնց է անցնում, գործարանը որտեղ պետք է կառուցվեր։ Ու Թրամփի այսօրվա այդ օգտակար հանածոների մասին խոսալը Ուկրաինայի տարածքում, որ ընդամենը 500 միլիարդ առնելու։ 40% կորուստը Եվրոպայում, 40% կորուստը Տեսլայի Եվրոպայում արդեն 500 միլիարդ է։ Եթե ոչ ավել։ 40%, սա սկիզբն է։ Հիմա ես մի քանի բան եմ ուզում ձեզ ցույց տամ։ Ընդամենը այսօր ինձ հետաքրքիր է մի բան, էլի։ Օրինակ Ինչ արժի, ասենք, Google-ը, Google-ի արժեքը 2 տրիլիոն 175 միլիարդ։ Նեք 2 տրիլիոն 175 միլիարդ։ Google-ը ոչ մի բան, բացի իր օֆիսներից, ոչ մի բան չունի։ Google-ը դա իդեա է։ Google-ը դա estate չի։ Google-ը դա սեղան չի, շենքը չի, հա, հանածոները չի։ Ու ինքը արժի 2 տրիլիոն Ասեք մենակ Google-ը Ռուսաստանից թանկ է, ասենց ասեմ, Ռուսաստանի բյուջեից թանկ է։ Ավել է 2 տրիլիոն 185 միլիարդ։ Պատկերացնում եք։ Google-ը կարա կորցնի իր շուկան։ Մենակ մի բանի համար, որ մարդիկ սկսեն Google-ից չօգտվել։ Տեսեք։ Ուղղակի թշնամական վերաբերմունքի պատճառով կարող մարդիկ սկսեն արդեն ուրիշ բաներ մանգալ։ Սերվիսներ առաջարկվող, ձեզ թվում է Չինաստանը չունի պատրաստված։ Չէ՞ որ կան այնտեղ լիքը բաներ կան, սերվիսներ կան։ Մենակ Google-ը չի։ Ռուսաստանում Yandex-ն է, այնտեղ, չգիտեմ, հենց մոտ մի քանի սերվիսներ կան, հա, որ Google-ի հետ կապ չունեն։ Բայց ես Google եմ հələ ավտոմատ Google եմ օգտագործում, բայց որ պահից մարդը որ սկսեց Google չօգտագործել, այս 2 տրիլիոն ինքնիշնելու է եսի մուտ հասնի։ Ոչ մի 500 միլիարդ, ասեմ 500 միլիարդ արդեն մենակ Տեսլան է գործել։ Այսօրվա իր քաղաքականությունը, որ ասում ես հանածոյի վրա ստավկա դնողը, նա նշանակում է ընդհանրապես ուղիղ պետք է չունենա։ Դուք նայեք այսօր ինչ արժի Amazon-ը։ 2 տրիլիոն 250 միլիարդ։ Amazon-ը, նորից եմ ասում, Amazon-ը ոչ մի բան չունի։ Amazon-ը մենակ ունի երևի այդ պահեսները վստահ են վարձում, ասենք մեկ էլ էլեկտրոմոբիլներ, որ այդ մեքենաները տանում են։ Amazon-ը իդեա է։ Բայց մենակ այն բանի պատճառով, որ ասենք Ամերիկան կարող կորցնի իր քաղաքական ազդեցությունը Եվրոպայի վրա, կարող Amazon-ը դադարի աշխատել Եվրոպայում, Ռուսաստանում եւ այն տարածքներում, գիտեք ուրիշ սերվիս չկա։ Հենց Ռուսաստանում Wildberries-ը կա, չէ՞։ Ինչն է խանգարում, որ Amazon-ը կտրվի Եվրոպայից, որը 500 միլիոն շուկա է։ 500 միլիոն։ Տեսես սանկցիաներ ես կիրառում։ Կտրում եմ Amazon-ը։ Amazon-ի փոխարեն թողան տեղական ֆիրմաներ աշխատեն։ Ինչի՞ չէ որ 2 տրիլիոն 250 միլիարդ արժի Amazon-ը։ Ու այս ամիջը վտանգ տակ է դրվում 500 միլիարդի համար։ Ոչ։ Ոնց է ապուշություն է, դա ընդհանրապես, որ դուք ուզում եք այսօրվա, եթե մեկը դնում է նյութի վրա որպես բան, ես հիշում եք որ ասում եք քաղաքական ազդեցությունն է բերում բիզնեսը։ Քաղաքական ազդեցությունն է բերում եկամուտը, ոչ թե հողը կամ չգիտեմ հանածոները դրանք։ Անցած 19-րդ դարի կապիտալը, այսօրվա կապիտալը մարդու ուշադրությունն է, հարգանքն է եւ ընդունելը, հարաբերությունն է։
Հիմա այս օրինակի համար ես հիմա ասենք ցույց տամ ինչ արժի օրինակ։ Բանը Hilton-ի հյուրանոցները գիտեք։ Օրինակ Hilton հյուրանոցների ցանցը քանի հյուրանոցներ կունենա։ Հա? Արժի աշխարհով մեկ աշխարհով իդասար այդ բաները, այդ հսկա ցանցը, հյուրանոցային ցանցը 100 միլիարդ։ Hilton-ը իր հյուրանոցները ոչ բանը անշարժ գույք է, ընդամենը 100 միլիարդ արժի։ Այդ ամբողջ աշխարհով մեկ։ Իսկ Airbnb-ն որ ոչ մի բան չունի։ Airbnb-ն գիտեք, չէ՞, բանը, սիստեմա, ինքը ոչ մի բան չունի։ Էփա։ Airbnb-ի սեփական բնակարան չունի, որ ինքը ծառայություն է։ Airbnb-ն արժի 86 միլիարդ։ Hilton-ը 100 միլիարդ աշխարհով մեկ, Airbnb-ն 86 միլիարդ։ Մի հատ սեփական սենյակ չունի Airbnb-ն։ Էլի Ամերիկան ինքը բանա։ Կամպանիա է։ Աշխարհով մեկ ինքը ուղղակի սերվիս է տալիս։ Հասկանում եք, այսօրվա աշխարհում թեկուզ բանը վերցեք Uber-ը։ Uber-ը 157 միլիարդ արժի։ Սեփական մեքենա չունի։ Մի հատ սեփական մեքենա Uber-ը չունի, ոչ մի բան չունի սեփական։ Ծրագիր է։ Իքմաս Uber-ն ու Airbnb-ն իր այդ արդեն եղավ 230 միլիարդ։ Բայց այս ամեն ինչը կարա մի կլիկով անջատվի Ուկրաինայում։ Ինչի մենակ Ուկրաինայում, ամբողջ Եվրոպայում անջատվի։ Ասի չենք ուզում ձեր սերվիսը։ Պատկերացնեք Amazon, Uber, Airbnb, Google, ու սենց գիտեք ինչքան բաներ կան, պլատֆորմներ կան, որ իրանք բան չեն, անշարժ գույք են։ Օրինակ Hilton-ը չես կարա բանում կառուցված, Մոնակայում կառուցված Hilton-ը չեղարկես, վերցնես տեղափոխես ուրիշ բան, ուրիշ տեղ։ Բայց այդ ամբողջ Hilton-ը, ամբողջ իր ցանցը արժի ընդամենը իր բոլոր դուստր ձեռնարկություններով, որտեղ Hilton-ը բաներ ունի, ուրիշ Four Trees կա, Four Seasons կա, այդ ամբողջ ցանցը էլի Hilton-ի մեջ է մտնում էլի։ Պատկերացնեք, դա ընդամենը 100 միլիարդ արժի։ Էդի կմնա այդ երկրներում, բայց որ պահին որ կտրեն, ասեն չենք ուզում ձեր սերվիսը Amazon-ի։ Մենք մեր եվրոպականակ ստեղծենք 320-330 միլիոն մարդ ապրում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում, 500 միլիոն ապրում է մոտավորապես բանում Եվրոպայում։ Հələ պատկերացրեք Կանադան ու բանում Մեքսիկաներ որ կդեն Amazon-ը։ Չենք ուզում։ Տեղական համակարգը ստե։ Amazon-ից բան չի մնա։ Ասենք 2 տրիլիոնից կարող մնա ասենք 500 միլիարդ։ Ասենք դուք պատկերացնեք ինչքան է կորցնում հենց հիմա վտանգի տակ դնում Թրամփի քաղաքականությունը։ Ինչի չեն կարա ասեն, չեն կարա սանկցիաներ, չենք ուզում։ Կամ Amazon ուզում ես աշխատես մեր մոտ։ Դու էլ պետք է տարիֆ տաս մեզ։ Կամ ընդհանրապես չենք ուզում։ Մեկ մեր տեղականը կանենք։ Մենք կանանք, չէ՞ ինչա, app-ա էլի։ Ծրագիր է, software է։ Իմիջիալոց ովքեր ապրում են Կանադայում, Ամերիկայում, ասենք չգիտեմ աշխարհով մեկ որտեղ վտանգը տեսնում են, սկսեք այտենց Wildberries-ը ո՞նց է։ Wildberries-ը ամենուր Ռուսաստանի Amazon-ն է էլի։ Վաղ թե ուշ դա լինելու է, եթե իհարկե մի քիչ էլ Թրամփը աշխատեց, դա լինելու է։ Տեղականը սարքեք, դուք եք դառնալու միլիարդատեր այդտեղ։ Եվ այսպես։ Եվ վերադառնանք Հայաստան։ Սատկին, այսի չջնջեք, մերնի սատկին, իր այն եվրեի կնգա հետ, իրան ոնդ զերատալին ընդ խոսում է, կարա այսօր սենց խոսա, վաղը փոխի մեկ այլ ձևի խոսա, հասկացան իրար, այս ազգին կործանման է ինքը տալնում, ավելի լավ կլնի ինքը չլնի, Արցախ ինքը իր ազգով, իր 7 պորտով ինքը չի կարա իմանա Արցախը ինչ բան է, Արցախը ինչ նշանակություն ունի հայության, հայ ազգի համար, երբ որ եկան Արցախի գնացլա Պարսկաստան 35 տարի աշխատել է, որ Արցախցին բազմանա, այդ ժամանակ երևի Նիկոլի 7 պորտը գոյություն չի ունեցել, Արցախի արժեքը նամի բրլյանտ է, որ ամեն մեկի բերանին հասու չի, Նիկոլի նման անգրագետ, տգետ, անմարդկայինը ինչ պետք է իմանա Արցախի համուլազացը։
Ամենակ Արցախցին կարա իմանա։ Ինքը ավելի լավ է ինչքան շուտ է նամուսը աբուրը հավաքի հեռանա։ Գոնե այս ժողովուրդը կեսից ոտի կանգնել։ Ինքը Իրանից բան չի ներկայացնում։ Ինքը արժեք չունի առհասարակ։ Ցավը տանը դրանն մի տուն մեռնեմ ջանի։ Դե ինչ մարդա որ դրանն էլ նա տալիս է, այ ցավը տան։ Չեմ լսել ճիշտ ասած։ Փաշինյանը սատկի, այսի չէ։ Մեռնի սատկի։ Իր այն եվրեյ կնգա հետ։ Եվ այսպես մի հատ հաշվարկ եմ ուզում ցույց տամ, Հադություն Մնացականյանն է առաջարկում։ Ուրեմն տեսեք 2024 թվականի բոլոր խաղադրույքները կազմել են 17 միլիարդ։ Պատկերացնում եք 2024 թվին 17 միլիարդ դոլարի խաղադրույք է կատարվել։ Դա մոտավորապես Հայաստանի 3 տարվա բյուջեն է, 2.5-3 տարվա։ Մենակ մի տարվա մեջ այդքան խաղադրույք է կատարվել Հայաստանում։ Ու դա չի հարկվում։ Հարկվում է առևտրականը, արևածաղի վաճառողը, կարտոֆիլ վաճառողը, այս դրանք, սանցիանս բիզնեսն է, 17 միլիարդ չի հարկվում։ Բայց այդքան փող գնացել է ժողովրդի ծոցից, բայց այդքան ինքնասպանությունները, այդքան արհավիրքները, ընտանիքներ են քանդվում, պատկերացրու 17 միլիարդ, այս սոված 2 միլիոնանոց, 2.5 միլիոնանոց Հայաստանից։ Գնում է լցվում է դրանց գրպանը։ Ինչ կարելի է այդ փողով արվել, եթե այդ գումարը ճիշտ ուղղվեր, հա։ Հիմնվել միջինացված հաշվարկով 212,000 հեկտար բարձրակարգ ինտենսիվ այգիներ, հա, ոռոգման համակարգերն էլ բարելավելը մեջ է։ Այս թիվը մեր գյուղի բնակչության ամբողջ հովային ֆոնդի կեսն է։ Կստեղծվեր 200,000 աշխատատեղ, պատկերացնում եք, իր ենթակառուցվածքներով։ Հիմնելուց հետո, երրորդ տարուց հետո կարտադրվեր Հայաստանում մոտավորապես 6.3 միլիարդ կիլոգրամ պտուղ, որը միջինացված հաշվարկով երկիր կբերեր 6 միլիարդից ավել եկամուտ։ Դա ամբողջ բյուջեն է, դա եկամուտ, դա գյուղատնտեսություն է։ Այս ծավալների հետ կապված կզարգանար իհարկե լոգիստիկ կառուցվածքները, որի շնորհիվ բավականին կնվազեին տրանսպորտային ծախսերը, դե բնականաբար լոգիստիկ բաները որ ակտիվանում են, ճանապարհներին կից հերոսբանը, հյուրանոցները, ռեստորանները, սպասարկման կենտրոնները, պատկերացրու ինչ կլիներ, եթե այդ փողը գնար ուղղակի թեկուզ գյուղատնտեսության մեջ։ Դե ասում մուլտիպլիկա էֆեկտով կզարգանային բազմաթիվ արտադրություններ։ Ես ասում եմ դա այդ արդեն այնտեղ պահածոների արտադրությունն է, ջրի արտադրությունն է, ինչ ասես ուղղակի։ Էլ չեմ ասում եթե դա լիներ օրգանիկ, Հայաստանը ուղղակի մեծ գյուղատնտեսությունով կարող էր ապրել։ Բայց դե ասում եմ ճիշտը ստավկա դնելն է։ Ու առանց հարկելու էդի լափելը։ Դուք պատկերացնում եք քանի շերտի վրա են սրանք հանցագործ։ Թիվ չկա։ Այսօր մի հատ sense նկար անկավ աչքիս առաջ, ես չեմ կարող սրա մասին չխոսել ճիշտն ասած։ Այս նկարը Սուրբ Ռիփսիմեի վանքում է դրված։ Ես անձամբ տեսել եմ, եթե մարդ կա, չի տեսել, գնացեք տեսեք։ Սա ասում են Սուրբ Ռիփսիմեն է, կանգնած Տորթա թագավորի գլխին։ Այսինքն։ Ու Տորթա թագավորի վիճակը բնականաբար շատ վատ է այստեղ։ Սա Ռիփսիմեն է Հայոց պետականության գլխին։ Ու Հայոց պետականությունը այս վիճակի մեջ։ Պարտված, ոտնատկող Հայոց արքան էլ ինչ-որ մեկի ոտքերի տակ։ Ես հիմա հասկանում եմ, որ բնականաբար այս հաղորդումը նայում են կարող է թեթև քրիստոնյաները հավատքով, կարող է մոլերանտ քրիստոնյաները հավատքով, կարող է ուղղակի քրիստոնյաները, կարող է նաև անհավատները։ Ես հիմա վերցնում եմ ամենա բանը, այլ ձևը, որ նայում են նաև մոլերանտ ինքնամոռաց քրիստոնյաները։ Ընդունում եմ ամեն ինչ։ Ոչ մի բան հետ խնդիր չունեմ։
բայց ուզում եմ հասկանամ, էլի։ Ձեզ համար ընդունելի է, որ ձեր համար չեմ գուցե պաշտելի պատկառելի ինչ-որ մի կին կանգնել է մեր ձեր պետականության գլխին։ Ու մենք սրա տակ բազմացի մեր հայրենակիցներ ուղղակի ավտոպիլոտ գնում են, սա իրականացվողի, այս իրականության, պատկերված իրականության առաջ տակ մոմ են վարում, աղոթում են սրա համար։ Ես ոնց եմ ասում, ես խնդիր չունեմ ոչ մի կրոնի հետ, ոչ մի ուսմունքի հետ, ես հարց եմ ուղղակի տալի, հռետորական հարց։ Ձեր համար ընդունելի, պաշտելի։ Ձեր համար սա նորմալ է։ Չէ՞ որ այս պարագայում մենք ունենք ոտնատակ տրված, ոտնակող թագավորություն, պետականություն, ու մենք սրա տակ մոմ ենք վարում։ Այսինքն, սենց է, մի կողմից մենք երազում ենք, որ սա իրականանում է։ Մենք մոմ ենք վարում, չէ՞ դրա տակ։ Երազում ենք, որ մեր պետականությունը ոտնակող խալվի։ Հիմա ինձ համար այս կինը աշխարհի վերջը չի, ես չգիտեմ ինքը ով է։ Ես գիտեմ մի բան, ոտի տակ գտնվող էդ իմ արքան է, էդ իմ պետականությունն է։ Իսկ դա է ուզում, ոչինչ։ Իսկ հիմա հարց եմ տալի, արդյոք սա ընդունելի է ընդհանրապես, եւ սա նորմալ է։ Ես դավանագիտական հարցեր չեմ բերում, ով է ինքը իրավունք ունի, թե իմ կարծիքով ինքը իրավունք չունի, ով ուզում է ինքը լինի, ինքը արարիչ չի։ Որտեղ արարիչը իր թագավորին չգցում իր ոտերի տակ։ Եվ ընդհանրապես ոչ մի իրեն հարգող ուսմունքի, չգիտեմ, գուրու, ոչ մի թագավորի գլխի չի կանգնում։ Դա հակասում է մարդկային, բարոյական, նաև քրիստոնեական օրենքներին։ Դա հակասում է։ Նախ պետությունն ու կրոնը դրանք տարբեր բաներ են։ Քրիստոսն ինքն է ասել, կեսարին է, կեսարին, Աստծուն Աստծուն։ Դուք իսկ մարդուն, այս կնոջին չեք դրել իմ թագավորի գլխին։ Բայց հատակ, որ մենք տարիներով, հարյուրամյակով մոմ ենք վառել, մենք ո՞նց կարող է պետականություն ունենանք, ընկերներ ջան։ Ու այս նկարը միջև հիմա կախված է բանում, ռեպսիմերում, ով չի ալարի, թող գնա նայ։ Դու մեծ հարց բարձրացնի, ընկեր, ինչի։ Կամ եթե նորմալ է սա, բա մենք ինչ ենք պահանջում, որ սա պետք է չլինի։ Եթե մենք սա նորմալ ենք համարում, այս ինչու սա իրականանալը մեր համար նորմալ չի։ Օրինակ իմ համար սա նորմալ չի, դրա համար ես չեմ համարում, որ այս պետությանս ոչնչացումը նորմալ է։ Ախ մենք չենք կարող երկու կրկնակի արժեքներով ապրել, կամ կրկնակի ստանդարտներով մենք չենք կարող ապրել։ Մի դեպքում սա կարելի է, մի դեպքում սա չի կարելի։ Իմ համար ոչ մի պարագայում սա չի կարելի։ Որովհետև ինքը Քրիստոս է, դու Քրիստոսապաշտ ես, սա չէր անի։ Ինքն էլ ասել է, աղբե ջան, իմը ինձ, իրանը չի ասում, Աստծուն, կեսարին է կեսարին։ Գիտեք ինչ կապ ունեն։ Ինչեք իմ պետականությունը դրել ինչ-որ մի հատ կնոջ ոտի տակ։ Սա ինչ ասես տակը գծում են, անառակ էր, պոռնիկ էր, ես չեմ քննարկում ոչ մի բան, լավ սուրբ էր։ Ինձ ինչ, իմ պետության գլխին ինչ եք ես մարդուն դրել։ Ու ո՞նց կարելի է սա հանդուրժել, չէ՞ որ սա հանդուրժում են, կախած անդե մենք էլ տակը մոմ ենք վառում։ Եթե սա համար մենք աղոթում ենք մոմ ենք վառում, սա ինչի պետք է չիրականանա։ Ու հասկանում եք, մենք ասենք ավտոպիլոտ ինչքան բաներ ունենք, որ հակասում է մեր գոյություննականը, հակասում է մեր բարոյական տեսակետին, եթե իհարկե մենք բարոյական տեսակետ ունենք։ Եթե սա է մեր բարոյական տեսակետը, կներեք, մենք ենք ուզում մեր պետականությունը վերանա։ Մենք ենք ուզում մեր պետականությունը դնենք ուրիշի ոտերի տակ։ Բայց եթե մենք ենք ուզում, դա ո՞նց կարող է չլինի։ Հիմա Նիկոլն ասում է, սպասի, աղբե ջան, ես ինչ պակաս հռիփսիմ եմ։ Ինչու մի քանի օքի համար ես եմ, չէ՞, սուրբ։ Ես եմ կանգնելու էսա գլխի, մենք պետք է ասենք, չէ, դու չես կարա, մենակ հռիփսիմ են կարա։ Իմ համար կներեք, ոչ հռիփսիմ են իրավունք ունի, ոչ էլ Նիկոլան ցանկացած մեկը։ Որտեղ իմ պետականությունը իմ համար դա ամենաբարձրն է։ Ոչ թե սրբությունն է, չէ, իմ պետականությունը մի տարածք է, որ պետք է լինի ուժեղ, որ մեր բոլոր ընտանիքները դեռ ապրեն խաղաղ, ամփոփանք եւ ապահով եւ արժանապատիվ։ Եվ չեմ ուզում դա գլխի ոչ մեկ կանգնի, որտեղ եթե դա գլխի մեկը կանգնում է, ով գլխին կանգնում է, մեկ էլ ինքն որոշում է այդ օրվա ճակատագիրը։ Ոնց որ հիմա, ասենք, Սիրիայում է կատարվում։ Ինքն էր դրության տեղ, ինքը ուներ մենակ զենք։ Թուրքական ենթարկվող կառավարությունը 3-4 ամիս լուր էին, չէ, բան չկար։ Դեմոկրատիայից են խոսում, այդ ում գլխի համար բան էր դրած, հա, դրամագլուխ էր դրած, գլխի համար փող են, չէ, խոստացել։ Ինքը արդեն դեմոկրատական փրկագին գլխագին, դեմոկրատական ղեկավար էր, բան ինչ որ, իր ձեռն էր զենքը։ Կարծիքը փոխեց։
իրավիճակա փոխել։ Դրս էս մորթել, արդեն 300-ի մորթել է։ Ու դա մեջ հայեր կան, ես չգիտեմ աղ ինչա լինելու։ Հացեն ցա լինում, երբ որ մեկին դնում ես դու պետության գլխին եւ ինքը ամենաարտոնյալն է։ Ես համաձայն չեմ։ Հիմա շատերը մտածում են դե լավ հիմա նկարա, դե լավ մենք ինչ կարանք անենք, ոչ չենք ելնելու եկեղեցու դեմ։ Ես չգիտեմ դուք ինչ եք մտածում, Ժորժ ջան, իմ համար էսա դոգմա չի։ Իմ համար սա վերջի ճշմարտությունը չի։ Ես գնամ կասեմ հանեք էսի։ Դրա համար էլ մեր պետությունը անդադ մեկի ոտնակոխ է։ Ինքը ոտնակոխ է, որովհետև սեն սահմանել են, նկարել են, դրել են պատին։ Ես էլ տակը մոմ եմ վառում։ Տերնդեսերուն եկել ենք մոմ ենք վառ, աղոթել ենք դե։ Ինչ լավ է, որ դեսի տենց է։ Ու դուրս են գալի, դուրս ասում են կարա ինչի է էսենց։ Չգիտեմ, կարող է հասցողել չկա։ Կողեմա մեկ է պետության ոտնակոխա, թե բայց իրանք զգում եմ ոնց որ մի բան են չի ու զանգում են Վարդան Ղուկասյանին բողոքում են ասում են էսի ինչի։ Կանալ էս տեղից է սկսում ամեն ինչ։ Եթե քո համար սա նորմալ է, պատրաստեղի հետևանքները, պատճառ հետևանքային կապի մեջ է, այսենց գնում է։ Ու դու չես կարա ընթացքում բան փոխես, եթե հիմնախբյուրը չես փոխել։ Հիմնախբյուրը էսա։ Հիմնախբյուրը կեղծիկն է, հիմնախբյուրը էս ամեն ինչը արհամանելն է, նշանակություն չտալը։ Սա էլ է։ Իմ համար հենց սա է։ Որտեղ հենց տեղը փոխվեց, որտեղ էս ամեն ինչի գլխին կանգնած առաջնահերթություն եղավ իմ պետականությունը, այն ժամանակ մարդկանց մտածելակերպն էլ է փոխվում։ Ինքնակ բոլորը հասկանում են, չէ, ամենավերևում պետականությունն է, մի վայրկյան։ Նիկոլը չի, Պողոսը չի, Հռիփսիմեն չի, ոչ մեկ չի, պետականությունն է բարձրագույնը, արժեք որպես։ Վերջ ամեն ինչ ծառայեցնում է պետականությանը։ Իսկ Հայաստանում պետականությունն ու իշխանությունը նույնականացվել է, չգիտես ինչի։ Գիտեք ինչի։ Որտեղ պետականությունը սրա ոտեի տակ է հենց հիմա։ Ես հիշում եմ, որ բաներ են ասում, ախպեր պետության դեմ ես խոսում։ Այնքան տգետ էին, պագոնավոր գեներալի պագոդն վրա են, ինձ ասում են դու պետության դեմ ես խոսում։ Ասում եթե դու ես այս բորակի, ես քո աշխատողի հետ ինչ խոսամ։ Ես քո նույնիսկ փող բանի, չգիտեմ, ասենք ինքը գնդապետ է, փող գնդապետ չեմ կարա խոսամ, որտեղ իր գնդապետը պետականությունն ու իշխանությունը չի տարբերում, իր համար նույնն ասում է պետության դեմ ես, լավ եմ էլ, դες պետության դեմ չեմ էլ, դեբիլ, այս պետությանը ծառայողի դեմ եմ եղել, որտեղ ուզուրպացնում է իմ պետությունը, բայց քանի որ պետականությունը վերևս չի, միշտ ինչ-որ մարդ է վերևում, չգիտես ինչի, պետականությունը ոտերի տակ է, սենց էլ գնում է, նենց որ շատ խորն են մեր պրոբլեմները, ես չգիտեմ, ես կարողացա համոզիչ բացատրել թե չէ, հուսով եմ գոնե ինչ-որ մի մասը հասկացավ ինչ էի ուզում ասել եւ սկսի ուշադրություն դարձնել նման բաների վրա։ Այսօրվա համար հասկանը, լավ մնացեք։